Նոր հարվածներ Գազայի հատվածին եւ նոր տեղեկություններ խաղաղ բնակչության շրջանում զոհերի մասին։ Անցած գիշեր իսրայելական բանակի թիրախում էր Գազայի հարավում գտնվող փախստականների Խան-Յունիս ճամբարը, որտեղ ըստ Reuters գործակալության առնվազն 7 պաղեստինցի երեխա է զոհվել։ Բոլորս քնած էինք, հանկարծ պայթյունի ձայն լսվեց, բոլորս սկսեցին փախչել, ամենուր մարդկային մարմիններ էին, մենք ապրում ենք փախստականների ճամբարում, որտեղ ոչ մի ամուր բետոնապատ շինություն չկա, այստեղ միայն խաղաղ մարդիկ են, կանայք եւ երեխաներ, զինյալներ չկան, բայց միևնույն է մեր գլխին տոննաներով ռումբեր են նետում, նշում էր պայթյունի ականատեսներից մեկը, Խան-Յունիսի բնակիչ Խալեդ Աբու Մուհայմերը։ Իսրայելական հարվածներին ի պատասխան Գազայի հատվածը վերահսկող Համաս շարժումն այսօր կրկին հրթիռակոծեց Իսրայելի կենտրոնական շրջանները։ Օդային տագնապի ազդանշանները Թելավիվում հնչեցին օրվա երկրորդ կեսին։ Իսկ Գազայում Իսրայելի ցամաքային գործողության նախապատրաստական աշխատանքները մոտենում են ավարտին, դրա եւս մեկ վկայությունը դարձավ Իսրայելի պաշտպանության նախարար Յուավ Գալանտի այսօրվա այցը Գազայի հետ սահման։ Կդեյ շե կուլանու ներատա ակրավ իե կրավ մմուշախ ակրավ իե կրավ կաշե։ Այս ճակատամարտը շատ ծավալուն եւ ծանր է լինելու, մեր հարվածները սակայն լինելու են դիպուկ եւ մահաբեր, մենք ստիպված ենք լինելու որոշակի գին վճարել այս ամենի համար, բայց գործողությունը կշարունակվի այնքան ժամանակ, քանի դեռ դրա բոլոր նպատակներն ի կատար չեն ածվել։ Այն որ Գազայում ցամաքային գործողություն անցկացնելու քաղաքական որոշումը կայացվել է ակնհայտ է մինչ այս պահը, սակայն հստակ չէ թե որն է լինելու այդ հարձակման վերջնական նպատակը, Reuters գործակալությունը վկայակոչելով արևմտյան եւ մերձավոր արևելյան միանգամից 8 իրազեկ աղբյուրներ պնդում է, որ Իսրայելի բանակը ցամաքային հարձակման ընթացքում մտադիր է մեջբերում ամբողջությամբ ոչնչացնել Գազայի ենթակառույցներն անգամ խաղաղ բնակչության շրջանում մեծ զոհերի գնով, խաղաղ բնակչությանը քշել դեպի Եգիպտոսի հետ սահման եւ պայթեցնել այն բոլոր ստորգետնյա անցումներն ու թունելները, որոնք ստեղծել էր Համասն իր գործունեությունն ապահովելու համար։ Ռոյտերզի աղբյուրները սակայն խոստովանել են, որ Իսրայելի ղեկավարությունը գոնե այս պահին որևէ հստակ պատկերացում չունի, թե ինչ է լինելու, երբ վերաթվարկված բոլոր քայլերը կյանքի կոչվեն։ Չնայած Իսրայելի այս կոշտ դիրքորոշման, արևմտյան առաջատար պետությունները շարունակում են իրենց անվերապահ աջակցությունը հայտնել Իսրայելի կառավարությանը։ Երեկ այդ երկրում էր Միացյալ Նահանգների նախագահն, այսօր արդեն Երուսաղեմ ժամանեց Մեծ Բրիտանիայի վարչապետ Ռիշի Սունակը։ For me to be able to express my solidarity. Ինձ համար կարևոր է, որ այդ սարսափելի հարձակումից հետո ես կարող եմ իմ համերաշխությունը հայտնել Իսրայելի ժողովրդին, հայտարարում էր Մեծ Բրիտանիայի վարչապետ, նամպատասխան թողնելով լրագրողներից մեկի հարցը, թե արդյոք ինքը եւս հետեւելով նախագահ Բայդենի օրինակին իսրայելական իշխանություններին զսպվածության կոչ է ուղղելու։ Times of Israel բարբերականի տեղեկություններով Ռիշի Սունակի եւ Իսրայելի նախագահի այսօրվա հանդիպումն անսպասելիորեն բավական ուշագրավ ընթացք է ստացել, երբ Իսխակ Հերցոգը սկսել է բողոքել բրիտանական ամենահեղինակավոր լրատվամիջոցից BBC-ից, պնդելով, թե հեռուստաընկերության լրագրողները խուսափում են Համասի անդամներին ահաբեկիչ անվանել, նրանց ներկայացնելով որպես զինյալների։ Հերցոգի այս հայտարարություններին ըստ իսրայելական մամուլի Մեծ Բրիտանիայի վարչապետն արձագանքել է մեջբերում ժպիտ և համաձայնություն արտահայտող գլխի շարժումներով։ Իսրայելցիների հետ սակայն արևմուտքում ոչ բոլորն են համաձայն, չորեքշաբթի երեկոյան ձախ հայացքների տեր մոտ 200 ամերիկացի հրեաներ Վաշինգտոնում մուտք գործեցին կոնգրեսի նստավայր Կապիտոլիումի շենք, պահանջելով Բայդենի վարչակազմից Գազայում կրակի դադարեցման շուրջ անհապաղ բանակցություններ սկսել։ Չնայած այս կոչերին միավորված ազգերի կազմակերպության անվտանգության խորհուրդը 3 երեկոյան չկարողացավ հաստատել Բրազիլիայի կողմից շրջանառության մեջ դրված բանաձևի նախագիծը, որով կոչ էր արվում անհապաղ թույլ տալ մարդասիրական բեռների մուտքը Գազա, ինչպես նաև խստորեն դատապարտվում էին քաղաքացիական անձանց դեմ կիրառվող բռնությունները թե Համասի և թե Իսրայելի կողմից։ Անվտանգության խորհրդի մշտական 5 անդամներից 2-ը Ռուսաստանն ու Մեծ Բրիտանիան ձեռնպահ քվեարկեցին, իսկ Միացյալ Նահանգներ օգտվեց վետոյի իր իրավունքից, պնդելով, թե ՄԱԿ-ի նման բանաձևի ընդունումը մեջբերում վաղաժամ է։
Անցած